հետ էին շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ հետ միասին մենք պատրաստելու ենք ամանորյա խոզի բուտ։ Իմիջիայլոց ասեմ, եթե դուք չունեք ժամանակ, որպեսզի ձեր ամենաթանկ ժամանակը խնայեք, կարող եք պատրաստի խոզի բուտը պատվիրել խոհանոց.am-ից։ Նշեմ հեռախոսահամար 098 30 19 20, կարող եք զանգահարել և նույն եղանակով, ինչպիսի եղանակով այսօր մենք կպատրաստենք, նույն ձևով կպատրաստենք և կարաքենք դեպի ձեր սեղաններ ամանորյա։ Գնացինք շատ համեղ խոզի բուտ պատրաստելու համար, մեզ անհրաժեշտ է տեղական թարմ խոզի բուտ, որը Իմիջիայլոց ունենք հենց մեզ մոտ խոհանոց.am-ում ամենահամեղ վայրերից բերված թարմ խոզի բուտ. Խոշոր աղ, դափնու տերևներ, համեմունքներ, սև կարմիր աղացած պղպեղ, հատիկավոր պղպեղ, համեմի սերմ, մի փոքրիկ շաքարավազ սոուսին նրբահամություն հաղորդելու համար, սխտոր, մայոնեզ և կետչուպ։ Խոհանոց.am-ը ընդունում է խոզի ռուլետի պատվերներ։ Կարող եք զանգահարել 098 30 19 20 հեռախոսահամարով և շատ համեղ խոզի ռուլետ ունենալ ձեր ամանորյա սեղանին։ Իմիջիայլոց ասեմ, որ պատրաստվում է ռուլետը ամենաթարմ և ամենահամեղ տեղական մսից, բայց ամենակարևորը, ինչ հատվածից, խոզի մսի չալաղաջի և մատերի, խոզի ամենահամեղ մսային հատվածներն են։ Պատրաստվում է այս յուրահատուկ քարե վառարանում։ Այնպես որ զանգահարեք և ունեցեք այս համեղությունը ձեր ամանորյա տոնական սեղաններին։ Իմիջիայլոց սիրելի հետևորդներ, մոռացել էինք մանրաղի մասին, մեզ անհրաժեշտ է նաև մի փոքր մանրաղ, ինչի համար հատուկ սոուս ստանալու համար, բնականաբար չենք կարող խոշոր աղով մենք ստանալ սոուսը։ Առաջին հերթին խոզի բուտը դանակի օգնությամբ լավ մինչև վերջ ծակծկում ենք։ Սիրելիներս, ուրեմն կախված ձեր ձեռքի տակ ունեցած բդի քաշից, դուք կարող եք համապատասխանաբար ավելացնել աղը, անպայման խոշոր աղ։ Սիրելի հետևորդներ, անցավ մեկ օր, բավականին շատ արնաջուր էր դուրս տվել խոզի բուտը, հիմա արդեն պիտի համեմենք համեմունքներով, սխտորով, մի փոքր ևս խոշոր աղով, դափնու տերևով և սև հատիկավոր պղպեղով։ Բոլոր անցքերում տեղադրում ենք համեմունքները։ Այնպես որ սպասեցինք երկու օր ևս։ Սիրելիներս, ուրեմն խոզի բուտը հիմա պիտի մենք ջեռոց ուղարկենք, բայց մինչ ջեռոց ուղարկելը, ընդամենը կարմիր պղպեղով, շատ քիչ սև պղպեղով և մայոնեզով պիտի մի փոքր համեմենք։ Ես կաշխատեմ շատ քիչ սև պղպեղ անել, որովհետև հետոյի հետ կապված մենք ունենք պատրաստելու նաև սոուս, այդ ժամանակ նոր կոգտագործենք մի փոքր ավելի շատ սև պղպեղ։ Thank you.
aveli papuk եւ aveli nurpam ստանալու համար պատում ենք շատ քիչ, ոչ շատ, շատ մայոնեզով։ Շատ լավ համեմելուց հետո խոզի բուդը ուղարկում ենք հատուկ քարե ջեռոցում եփվելու։ Անպայման տակի հատվածում ենք վադրում փայլաթիթը, որպեսզի չկպչի։ Նաև հա սոուսը կմնա իր մեջ։ Սիրելի հետևորդներ, մինչ քարե վառարանում պատրաստվում է մեր խոզի բուդը, մենք փորձենք պատրաստել համեղ սոուս։ Ինչ է մեզ անհրաժեշտ? Տոմատի մածուկ, մայոնեզ, տարբեր համեմունքներ, համեմի սերմ, մի փոքր շաքարավազ, որպեսզի ավելի սոուսը դառնա նրբահամ, կարմիր եւ սև աղացած պղպեղ, մանր աղ, մի փոքր լիմոն եւ բուսայուղ։ Իմիջալուց ասեմ, ոչ մի կերպ ինձ չհաջողվեց իմանալ 1-2 գաղտնի բաղադրիչի մասին, որը ավելացնում են սոուսի մեջ, որպեսզի խոհանոց կետեյեմի խոզի բդերը ավելի համեղ ստացվեն։ Չստացվեց, այնպես որ հենց իմանամ նախապես գաղտնի ձևով, ես ձեզ անպայման կտեղեկացնեմ, թե ինչ գաղտնի բաղադրիչների մասին է խոսքը։ Իսկ հիմա մենք պատրաստենք սոուսը։ Վերցնում ենք կետչուպը։ Այնուհետև ավելացնում ենք մայոնեզը, ավելացնում ենք մի փոքր շաքարավազ, համեմի սերմ, կարմիր աղացած քաղցր պղպեղ, եթե դուք սիրում եւ նախընտրում եք կծուն, կարող եք նաեւ կծու եւս ավելացնել, սև պղպեղ, մանր աղ, բուսայուղ եւ լիմոնի շատ քիչ հյութ։ Լիմոնի 1/4 մասը վերցնում ենք եւ հնարավորինս մինչեւ վերջին կաթիլը ճզմում ենք մեր սոուսի մեջ։ Ես ասել էի, չէ՞, գաղտնի բաղադրիչների մասին, ինձ կհեռացնեն խոհանոցի հաստատ, եւ իրենք, այսինքն մեր շեֆ խոհարարը, ով պատրաստ է ձեր նոր տարվա ամանորյա սեղաններին առաքել այս համեղ խոզի բուդը, ինքը կավելացնի իր գաղտնի բաղադրիչները, որպեսզի շատ յուրահատուկ ստացվի խոզի բուդը։ Չենք մոռանում, զանգահարում ենք 098-30-19-20 եւ հատուկ քարե վառարանում պատրաստվող տեղական խոզի մսից բուդը տեղափոխվում է ձեր ամանորյա սեղան։Քիչ առաջ տեսակ, թե ինչպիսի կրակով է տակացվում այս հատուկ քարե աղյուսից վառարանը, որի մեջ հիմա կպատրաստվեն այն խոզի բուդիկները, որը կարակվեն ձեր տուն։ Փորձենք տեսնենք, թե ինչ ստացվեց մեր բուդից, ինչ ունենք
Aha, vor barcel germastician ma, ma. Շատ տաք է մեր բոդը, բայց կարծում եմ արդեն համապատասխան չափի պիտի որ պատրաստ լինի, այս դեռ մենք անելիք ունենք, պիտի հետ պիտի երեսապատենք համեղ սոսով եւ նորից ուղարկենք վառարան, ես փակեմ երերի վառարանը, որ չսառի։ Երեսապատենք համեղ սոսով եւ նորից կկարնացնենք, այդ ամբողջ պրոցեսի ընթացքում մենք կլինենք միասին սիրելի հետևորդներ։ Այս համեղությանը տեղական խոզի մսին շատ-շատ ավելի համեղություն է ավելանում նաև, երբ պատրաստում եք հատուկ քարե վառարաններում։ Ես կարծում եմ ոչ բոլորս ունենք նման հնարավորություն, միշտ ունենք այն հնարավորությունը, որ պատրաստում ենք էլեկտրական վառարաններում, ջեռուցներում, բայց քարի վառարանը մի տեսակ յուրահատուկ առանձնահատուկ համեղորդում մեր ամանորյա բնին։ Սիրելի հետևորդներ, արդեն մեր բուդը պատրաստ է, վերջին շտրիխները պիտի ավելացնենք, պիտի սոուսապատենք, տեսեք թե ինչ նախ շատ համեղ սոուս ունենք եւ հետո ուզում եմ ցույց տալ պայմանները, թե ինչպիսի հիգենիկ պայմաններում է պատրաստվում այս ամեն ինչը, մաքրության բոլոր նորմերը պահպանվում են, այնպես որ վստահ եղեք, եթե դուք ձեր ամանորյա սեղանի բուդը վստահեք խոհանոց.am-ին, ապա անպայման իմացեք շատ լավ պայմաններում ամեն ինչը տեղը տեղին, բացի համային համադրությունը, որ պիտի լինի շատ համեղ, հիգենիկ շատ լավ պայմաններում կպատրաստվեն խոզի բդերը եւ կարակվեն ձեր բնակարանները։ Սիրելի հետևորդներ, հիմա այս քարե վառարանում է գտնվում մեր խոզի բուդը։ Վերջնական մենք պատել ենք այն թանձրուկով, շատ համեղ թանձրուկով, մի քանի րոպե արդեն ինքը վերջնական եփման է ենթարկվում եւ հիմա տեսնենք, թե ինչպիսի վերջնական տեսք ունենք։ Խնդրեմ, տեսեք այս համեղությանը, տեսեք այս գեղեցկությանը, ինչ ախորժելի, ինչ գեղեցիկ գույն ունի, բայց չենք մոռանում, զանգահարում ենք 098-30-19-20 հեռախոսահամարով և ամանորյա ձեր սեղանի ամենահամեղ և ամենագեղեցիկ ուտեստը կարծում եմ պիտի լինի մեր խոզի բուդը։ Հիմա պատրաստի խոզի բուդը մենք տեղավորենք այն սկուտերի մեջ, իմիջալոց, որով պիտի առաքենք դեպի ձեր տուն և փորձենք բանջարեղենային հետաքրքիր ատրիբուտներով ձևավորել ամանորյա գեղեցիկ բուդը, որպիսի այն ավելի գեղեցկացնի ձեր ամանորյա սեղանները։ Այս արտաքինը, այս ձևավորումը ինչպիսին որ տեսնում եք դուք այս պահին, նույն ձևով մենք կառաքենք ձեր բնակարաններ, այնպես որ շտապեք, որովհետև պատվերները բավականին շատ են, իսկ մենք պիտի կարողանանք հասցնել, որպիսի կարողանանք բոլորիդ գոհացնել և բավարարել և առաքել։ Այնպես որ զանգահարում եք 098-30-19-20 հեռախոսահամարով և սպասում եք մեր համեղ առաքմանը ձեր բնակարանում։ Մեր շատ սիրելի հետևորդներ, մեր խոզի բուդը արդեն վերջնական տեսքի ենք բերել, պատրաստել ենք այս շատ հետաքրքիր քարե վառարանում տեղական համեղ խոզի մսից, և այս վերջնական տեսքով, այսպիսի մատուցմամբ, այսպիսի սկուտեղով դուք կարող եք ունենալ ձեր տանը այս խոզի բուդը, զանգահարելով 098-30-19-20 հեռախոսահամարին, հաշված ժամերի ընթացքում այս գեղեցկությունը նույն տեսքով կհայտնվի ձեր տանը ձեր ամանորյա սեղաններին։ Սպասում ենք մեծ սիրով։